Այս նախագծի մասին շատ ենք խոսել, շատ կարճ կներկայացնեմ եւ մաքսիմալ, այսպես ասած, պարզ մեր քաղաքացիների համար։ Նախագիծը նրա մասին է, որ մենք այլևս Հայաստանի Հանրապետության մեր հերուստա, չենք ունենա այնպիսի հերուստաընկերություն, եկամ ռադիոընկերություն, որը հեղինակազորման իրավունք է ստանում հրահի կողմից, հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի կողմից, և որի անվանումը վերջին 10 տարվա ընթացքում կարող ենք ուղղակիորեն կապել կամ շփոթության աստիճան նման լինել այնպիսի անվանման, այնպիսի ապրանքանիշի հետ, որը 10 տարվա ընթացքում զբաղվել է խաղային բիզնեսով, շահումով խաղով, տոտալիզատորով և այլն։ Այլ կերպ ասած, օրինակ, չեն կարող ունենալ երեքի անուններ տան, որպիսի ստացվի գովաստ կամ հակագովաստ, կամ տավ չտանք, չեն կարող ունենալ այդ հայտնի խաղային բիզնեսի ներկայացուցիչների անվանումներով հեռուստաընկերություն, ռադիոընկերություն, և մի կարևոր փոփոխություն ենք արել, 5 տարի ժամկետ ենք մինչ այժմ սահմանել, հիմա սահմանել ենք 10 տարի ժամկետ, ինչու ենք այդպես արել, որովհետև համարում ենք, որ այն ու ամենայնիվ բրենդների անվանումները, իսկ դրանք ցավոք սրտի բրենդներ են այսօր, կամ բարեբախտաբար չեմ կարող դա ասել, որովհետև դրանք երկու հայեցակարգ ունի, տնտեսական և ոչ տնտեսական, մենք տնտեսական առումով խնդիր չունենք, մենք մեր գործարարների, մեր բիզնեսի հետ խնդիր չունենք, մենք խնդիր ունենք խաղամոլության դեմ պայքարի հետ, և այո, նաև դրանք, երբ որ քաղաքացին ըստ էության տեսնում է դա, նաև ապացուցված է, այսպես ասած, տրիգերներ գոյություն ունեն, որոնք մարդու մոտ ուղղակի ասոցիացիաներ են առաջացնում երևույթի հետ կապված, այսինքն կարող է այդ անունով չկա, այլևս այդ բիզնեսը, փոխվել է անունը, բայց 5 տարի հետո, 7 տարի հետո մարդը այդ անվանումը հենց լսվում է, իր մոտ դա տրիգեր է, անմիջապես արտանանում է այդ զգացողությունը ուղիղ խաղի հետ կապված, խաղամոլության հետ կապված, հա, ինչպես օրինակ բազմաթիվ այլ անվանումներ կան, որոնք որ այլ գործնեության հետ են շատ ուղղակիորեն առնչվում։ Հետևաբար մենք մեր նախագծի ընդունումից հետո, 6 ամիս հետո, գործող հեռուստաընկերությունները և ռադիոընկերությունները ստիպված կլինեն իրենց անվանումները փոխել և ընտրել այնպիսի անվանումներ, որոնք կապ չեն ունենա խաղային բիզնեսի հետ, երբևէ կապ, վերջին 10 տարվա ընթացքում այդ անունով խաղային բիզնեսի, շահումով խաղերի, վիճակախաղերի, տոտալիզատորների կազմակերպիչ կամ բրենդ չի եղել, և բնականաբար, իսկ եթե չկանել, ապա այդպիսի հայտերի պարագայում նման հայտերը չեն հեղինակազորվի և չեն բավարարվի։